Տեգի տեգ ես դեռ սովորում եմ քոլեջում, չեմ կարող ասել, բայց երևի եթե աշխատավարձը ժամանակին տան, ցանկացած աշխատանքով էլ լավ կլինի։ Հիմա կա այն ամեն ինչի արդեն ես ուզում եմ, ինձ համար շատ գումար պետք չէ։ Իսկ ինչ չունես, որ կցանկանայիր ունենալ։ Խաղալի, գիրք, շոր։ Ոչ մի բան, ամեն ինչ չունեմ էլ։ Երջանիկ լինելու համար մարդում ոտ են գումարը անհրաժեշտ։ Որ տարբեր են գումարները, բայց արդեն նախասիրության ինքը իր ագահ մարդը ես։ Կոնկրետը չեմ կարող ասել, բայց հաստատ ոչ շատ։ Իսկ ես պահին ապահովված եք, ունեք այն ինչ ուզում եք։ Այն նպատակներ ունեմ, որ պետք է հասնեմ, բայց ինչ որ ինձ ես պահին անհրաժեշտ ունեմ։ Չեմ կարող ասել, որտեվ դժվար հարց է։ Ինձ թվում է բոլորին է գումար անհրաժեշտ է, բայց երջանիկ լինելու համար միայն գումարը չէ, որ կարևոր է, ինձ թվում է։ Երջանկությունը ինձ համար օրինակ իմ ընտանիքն է, որ ես ունեմ։ Գումարի չափը չի կարող որոշել իմ երջանկության չափը։ Ինչ որ պետք է ապրելու համար ես ունեմ։ Իսկ ինչ երազանք ունեք։ Երազանք։ Ես երազանքներ շատ ունեմ։ Մեծագույն երազանքս այս կյանքում ինչ-որ բանի հասնելն է։ Դες կոնկրետ թվեր չեմ կարա ասեմ ու դա յուրաքանչյուրի մոտ տարբեր ձև է դրսևորվում։ Իսկ թվում է դա մի քիչ անհատական բնույթ է կրում։ Ինչպե՞ս ձեզ համար։ Չգիտեմ, դες չեմ մտածել թեմայի շուրջ։ Իսկ ձեր ֆինանսական դրությունը ձեզ դուր է գալիս, ունեք այն ինչ ցանկանում եք։ Դե կամենայն դեպս կարող եմ ասել, որ բավարարված եմ։ Որքան գումար է անհրաժեշտ երիտասարդություններին և երջանիկ ստանալու համար։ Իմ կարծիքով երջանկության համար գումարը անհրաժեշտ չէ։ Ես ամեն ինչ ցանկանում եմ ունեմ լավ ընտանիք, լավ ընկերներ, ինձ ամեն ինչ արդեն բավարար է։ Գումարը անպայման չէ երիտասարդին երջանիկներն համար, իհարկե պարտադիր բան է այս կյանքում, բայց անպայման բան չի։ Համսեկան ինձ թվում է 20,000 դրամ մինիմում, մինիմում էլի։ Անկեղծ ասեմ, դա մի քիչ հարաբերական հարց է, նայես թե ինչ մարդ, նայես թե ինչ կարիքներ ունի, կարևոր այն, որ գոնե տարական կարիքները լինի հոգալ։ Ես ուսանող եմ, հիմա կամնակարևորը տրանսպորտի հարցը, ինչպես նաև որոշակի գումար ծնվելու համար։ Դե երջանիկ լինելու համար գումար անհրաժեշտ, դե նայած մարդ ինչ է սիրում անել։ Ես լավ մեքենա, ընտանիք պահել, նման կողքի ծախսել, որ լավ ապրեն, էլի յոլա չէ թե։ Ամսական մոտավոր մի 1 միլիոն դրամի չափով երևի բավական է։ Իսկ դուք ձեր ֆինանսական վիճակը ունե՞ք այն ինչ ուզում եք։ Այո, ես ոչի բանից հետ չեմ մնացել, ունեմ այն ինչ որ ունեմ ու բավարարում նրանով ինչ որ ունեմ։ 2 միլիոնը երիկա երևի էլի։ Ինչ պահանջմունքներ ունեք։ Դե որ ասեմ, տենց կոնկրետ պահանջմունքներ ունեմ, չէ, ուղղակի ազատ կյանքը վայելեմ, էլի ինչ ուզեմ կանեմ։ Ինչ հիմա չեք անում։ Դե ունեք մեքենա չունեմ, մեքենա կգնեմ։ Չեմ կարող պատասխանել քանակին վերաբերյալ։ Կարծում եմ շատ։ Դուք ձեզ ֆինանսապես բավարարված ունեք։ Ունեք այն։ Այո։ Այո։ Ունեմ։ Մոտորապես մի 50-ից 100,000 ամեն օր, էլի ասենք աշխատավարձ գոնե, գոնե երջանիկ լինելու համար։ Ինչպես կծախսեք այդ գումարը, եթե ունենաք։ Դե հիմնականում ասենք շորերի, ուտելիքի։ Ինչ երազանք ունես, ինչ ես ուզում դառնալ։ Շատ լավ բժիշկ դառնալ, որ բոլորին բուժեմ եւ որ երեխաներին բուժեմ, որ նրանք որ ոչ մի հիվանդ մարդ չլինի աշխարհում։ Բժիշկ դառնամ։ Ինչի՞ ես հենց դա ընտրել, ի՞նչն է դու։ Որ երեխաներին բուժեմ։ Ինչ երազանք ունես բացի բժիշկ դառնալուց։ Դերասան։ Հիմա եւ մարմնամարզուհի։ Ներսեք դա։ Որոշել։ Չգիտեմ, դուրս գայս է սպորտաձևը։ Իսկ հիմա ինչ որ բաներ ունես։ Այսքան շրջագից եք գնում։ Այո։ Ես եմ։ Ինչ ես անում, ինչ ես զբաղվում։ Խոր եք անգնել։ Գեղարվեստական գիմնաստիկայով։ Ինչ դասերս եմ անում։ Իսկ լավ ես սովորում։ Այո։ Լավ նկարչուհի, դիզայներ եմ ուզում դառնալ նաև։ Բժշկուհի։ Դու ինչի բժիշկ։ Գյուղատեսական ինստիտուտից 25-ը օխրա, քոլեջները 60, Հովսեփի ուսանողները 50։ Աչկաբույժ։ Օխրա, բաժանել եք։ Իսկ բացի բժիշկ աչկաբույժ։ Ձախ ձեռքը բերեք շարեք։
Երազանք։ Ինչ կուզեիր ունենալ, որ չունես հիմա։ Ինչ ասեմ։ Ոչինչ։ Դե ինձ թվում է ցանկացած մարդ իր կյանքում երազում է, որ աշխատի իր մասնակիտությամբ եւ նաեւ ինչու ոչ իր պետության, իր հասարակության համար պիտանի մարդ դառնա։ Շատ նպատակներ կան, այտենց երազանք որպես շատ կան, ամեն մարդ էլ ունի երազանք։ Ուղղակի հիմա նպատակները։ Իսկ որքան գումար է հրաժեշտ ձեզ երաշխիք բավարարված լինելու եւ վերջնականելու համար։ Ճիշտն ասած, ինձ թվում է գումարը չափ չունի ու չեմ կարա ասեմ ինչքան պետքա։ Ինչքան շատ է լինում, այնքան ավելի շատ է պետք լինում։